Պապանվել է կայուն իրավիճակ հայ ադրբեջանական շփման գծի երկայնքով սահմանային միջադեպեր չեն գրանցվել։ Փոխհատուցում շուրնուխե որոտանի բնակիչներին արդյունաբերական կանեփի աճեցում եւ մի շարք այլ հարցեր։ Կառավարությունը այսօրվա նիստում մի շարք որոշումներ է ընդունել։ Ջալալ Հարությունյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետվարչապետի նոր նշանակումը։ 4 հայ ռազմագերիներ խոսել են հարազատների հետ, Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները Ադրբեջանում այցելել են գերեվարված 4 հայի։ Ծմա պետական դավաճանության համար 12-ից 20 տարի ազատազրկում լրտեսության համար։ Խորհրդարանի պաշտպանության հարցերով հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել ԲՀԿ-ի նախագծին։ Պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյայի կողմից կաշառք ստանալու դեպքեր գնդապետը ձերբակալված է։ Ազգային անվտանգության ծառայության նոր բացահայտումը։ Հակա-ադրբեջանական ցույց Թբիլիսիում ցուցարարները մեղադրել են իշխանություններին Ադրբեջանին վերացական հողեր զիջելու հարցով, մանրամասները կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Համավարակը շուրջ 2.280.000 մարդու կյանք է խլել աշխարհում, կորոնավիրուսի դեպքերի թիվը մոտենում է 105 միլիոնի։ Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Փետրվարի 3-ին եւ 4-ին Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով սահմանային միջադեպեր չեն գրանցվել, կայուն օպերատիվ իրավիճակը պահպանվել է։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ճանապարհի որոտան Դավիթ Բեկ հատվածում եւս սահմանային միջադեպեր չեն գրանցվել։ Կառավարության որոշման համաձայն Շուրնուխև որոտանի այն բնակիչները, որոնց տներն անցել են Ադրբեջանին, աջակցություն կստանան։ Գործադիրը նաև նախատեսում է մասնագիտացված կազմակերպությունների միջոցով հոգեբանական խորհրդատվության և հոգեբանական թերապիայի ծառայություններ մատուցել բնակչության, մասնավորապես պատերազմական գործողություններին առնչություն ունեցած քաղաքացիների համար։ Կառավարության այլ որոշումների մասին տեսանյութով։ Փետրվարի 15-ից օրական 4 կանոնավոր չվերթ կլինի դեպի Ռուսաստանի Դաշնություն եւ հակառակողությամբ։ Կառավարությունում այսօր այդ մասին ասացին։ Փոխվարչապետն էլ թվերով խոսեց։ Վերջին 3 օրերին Հայաստանից 3900 մարդ է գնացել, եկել է 3400-ը, բայց խնդիրներ եղել են։ Մարդիկ ետ են վերադարձել, վարչապետը հիշեցրեց։ Ըստ նախնական տվյալների, այդ մարդիկ մեկնել են Ռուսաստան թղթային QR կոդով։ Հիշեցումներ, թեստը պետք է հանձնել կոնկրետ լաբորատորիաներում, պատասխանն ունենալ սմարթֆոնում, ինչ վերաբերում է կոնկրետ լաբորատորիա ասվածին։ Առողջապահության նախարարի խոսքերով, եթե սկզբում 6 ուներ տվյալները օնլայն համակարգ մուտքագրելու հնարավորություն, ապա այսօր արդեն 8-ն է։ Հերթեր չպետք է որ գոյանան։ Մի խնդիր այնուամենայնիվ կա։ Սմարթֆոնի մեջ երեխաների տվյալների հետ կապված համալրելու խնդիր կա։ Ընդամենը դա, որ մենք գործընկերներին խնդրել ենք, որպեսզի ծրագրային բարելավումը իրականացնեն, բայց ինքը ծրագիրը այս պայդրությամբ լիարժեք աշխատում է և ներբեռնված, եթե չեմ սխալվում, արդեն կա մոտ 20,000 ներբեռնում։ Շատ լավ, ամեն դեպքում կարծում եմ ճիշտ կլինի այստեղ ստուգել անհրաժեշտ տվյալների առկայությունը, որպեսզի մարդիկ ստիպված չլինեն մեկնել Ռուսաստան և այնտեղ պարզվի, որ չեն կարող խատել սահմանը։ Երեխաների թեման շարունակելով, գործադիրն այսօր մեկ այլ քննարկմամբ էլ հանրակրթական նոր չափորոշիչ սահմանեց։ Գնահատականներ կդրվեն միայն 5-րդ դասարանի 2-րդ կիսամյակից։ Պարզավոր լինելու են բազմաթիվ քննադատություններ, ընդհուպ թե ինչպես կարելի է գնահատման համակարգից հրաժարվել, բա չիմանանք մեր երեխան 5-ը ստացե 4, 3, թե որևէ այլ բան։ Շեշտը պետք է երեխայի նախասիրությունների վրա դրվի, դպրոցներին հնարավորություն տրվի հենքային ուսումնական պլան մշակել, մեծացնել այդ պլանի ճկունության աստիճանը։ Կառավարության մոտեցումն է։ Նախատեսում են սեպտեմբերից փորձարկել նոր չափորոշիչները, իսկ դպրոցներում վերջնականներ դնել 2023 թվականից։ Ամենամեծ բանավիճերի տեղիք տվող հարցերի շուրջ ինչ լուծումներ կտանք, մասնավորապես գրականության եւ հայ եկեղեցու պատմության հետ կապված։
այն աղմուկը, որ կա այդ հարցերի, այդ առարկաների շուրջ, այս պահին չկա։ Եղել է այս պահին նկատի ունեք դահլիճում, պարտու։ Չէ, այս ժամանակահատվածում վերջին առնվազն 1-1.5 ամսվա ընթացքում քննարկել ենք եւ հասկացել ենք, թե իրական աղմուկը ինչի շուրջ է, այդ պատճառները վերացված են։ Այլևս չկան այն առիթները, որպեսզի աղմուկը զարգանա։ Անցել ենք գործնական կոնստրուկտիվ փուլ եւ որոշեցի կոնֆլիկտ գոյություն չունի այս ժամանակահատվածում։ Մինչև կրթական նոր չափորոշիչների գործադրումը տնտեսական արձագանքման ծրագիրը հաստատեցին, որը կորոնավիրուսի համավարակի հաղթահարման, դրա հետևանքների վերացման, տնտեսական ակտիվության միջավայրի վերականգնման շրջանակում է։ Իսկ այդ համատեքստում Հայաստանում իրականացվի արդյունաբերական կանեփի աճեցում, վարչապետն է նկատում, ցավոք կանեփ ասելով այլ բան են հասկանում, մինչդեռ այն շատ կարևոր արդյունաբերական հումք է։ Ճիշտ իրազեկում, հսկողություն պետք է իրականացվի։ Փոխվարչապետ Տիգրան Ավիյանը հիշեցրեց, որ դրական փորձ կա Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում ու Չինաստանում ուսումնասիրել է, էկոնոմիկայի նախարարն էլ վստահեցրեց, աշխատանքը իրավապահների վերահսկողությամբ է արվելու։ Ապահովել գործընթացի լրիվ վերահսկելիությունը եւ այդ առումով պատրաստ ենք նաեւ օգտագործել պետական ռեսուրսները, Սերմերի գործակալությունը, Գյումրիի սելեկցիոն կայանը որպես պլատֆորմ, որտեղ կարող է դա զարգանալ։ Զարգանալ ինչպես։ Երբ հարցը երկրի զարգացմանը վերաբերող քննարկմանը հասավ, նաև պետական պարտքի մասին հիշվեց։ Քանի դեռ ունենք պետական բյուջեի դեֆիցիտ, անխուսափելի է պետական պարտքի բացարձակ մեծության աճը։ Ֆինանսների նախարարի խոսքերն են։ 750 միլիոն դոլար արժողությամբ եվրոբոնդերի թողարկման թեման առաջ եկավ, դրա հետ կապված հույսերը։ Այս թողարկումը ամենևին էլ արտահերտ, արտառոց կամ արտակարգ երևույթ չէ, որովհետև նախատեսված է 2021 թվականի պետական բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման գործիքակազմում եւ այս առումով կարող ենք արձանագրել, որ տարին, տնտեսական տարին սկսել ենք շատ ուժեղ դրական ազդակով։ Ավելացումներ, պահանջարկը շատ ավելի մեծ է եղել, շուրջ 3 միլիարդ դոլարի, բայց կառավարությունը որոշել է ներգրավել միայն 750 միլիոն դոլար, պատմության մեջ եղած ամենացածր 3.8%-ով։ Իդեպ նորություն կա նաև արտահանողների համար։ Նախատեսվում է Էքսպրեսբերների համար ապրանքային մաքսային հայտարարագրերի պարզեցված ձևերի թղթային տարբերակով կիրառման հնարավորությունը, կառավարությունում թե արտահանողների կյանքը էապես հեշտանում է։ Արփիսկեսյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը փետրվարի 4-ից 5 աշխատանքային այցք կատարի Ղազախստանի Հանրապետություն։ Ալմատիում նա կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին և Ալմատի Digital Forum 2021 միջազգային համաժողովին նախատեսվում են նաև երկկողմ հանդիպումներ։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանը նշանակվել է Հայաստանի պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ։ Հիշեցնենք, որ նախկինում այդ պաշտոնում Մովսես Հակոբյանն էր, ով ազատվելու դիմում ներկայացրեց նոյեմբերի 18-ին։ Արցախի փրկարարական ջոկատներ այսօր ևս որոնողական աշխատանքներ չեն իրականացրել, պատճառը Ադրբեջանի վերահսկողության տակ անցած բնակավայրերում վերջիններիս կողմից կատարվող տարաբնույթ աշխատանքներն են։ Նոյեմբերի 13-ից մինչ այսօր որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերվել է 1355 աճյուն, նախնական տվյալներով 15-ը քաղաքացիական անձինք են։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները Ադրբեջանում այցելել են Երևարված 4 հայի, այդ թվում քաղաքացիական անձանց։ Այս մասին հայտնել է կոմիտեի Հայաստանի գրասենյակի հաղորդակցման և կանխարգելման ծրագրերի ղեկավար Զառա Ամատունին, տեղեկացնելով նաև, որ տեսակցությունների ընթացքում հնարավորություն է ընձեռվել անձանց կապվել իրենց հարազատների հետ։
Կոմիտեի ներկայացուցիչները ցանոթացել են գերիների պահման պայմաններին, տեղեկացել առողջական վիճակի մասին։ Հիշեցնենք, Ադրբեջանը պաշտոնապես հաստատում է միայն 57 հայ ռազմագերիների առկայությունը, մինչդեռ հայկական կողմի տվյալներով Ադրբեջանում պահվող հայ գերիների թիվը անցնում է 200-ը։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանից Հայաստանը վերադարձվել 59 գերի, այդ թվում քաղաքացիական անձինք։ Հայաստանը Ադրբեջանին փոխանցել է 15 անձի։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը տեղեկացնում է, որ ստացել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված երկու միջպետական դիմումներ։ Եվրոպական դատարանին գանգատներ են ուղարկել և Հայաստանը, և Ադրբեջանը։ Միջպետական հայցերը վերաբերում են մարդու իրավունքների կոնվենցիայի լայնատարած խախտումներին, որոնք տեղի են ունեցել 2020-ի սեպտեմբերի 27-ին սկիզբ առած ռազմական գործողությունների ընթացքում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը նաև գերիների հետ կապված բազմաթիվ դիմումներ է ստացել, ուղարկված ինչպես Հայաստանի և Ադրբեջանի կառավարությունների, այնպես էլ գերիների հարազատների կողմից։ Դիմումները վերաբերում են 228 հայի և 13 ադրբեջանցու։ Հերթական չեպազրույցի ժամանակ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան պատասխանել է լրագրողի հարցին, կապված Լեռնային Ղարաբաղի կրոնական և պատմական ժառանգության հետ։ Զախարովան հայտնել է, որ այժմ բանակցություններ են ընդանում Լեռնային Ղարաբաղ և Ադրբեջանի հարակից շրջաններ ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախնական առաքելության կազմակերպման ուղղությամբ։ Նա հույս է հայտնել, որ այդ ուղևորությունը կկայանա մոտ ժամանակներս և կնպաստի տարածաշրջանում փոխադարձ վստահության հաստատմանը։ Տեղի ունեցել երկրապահ կամավորականների միության վարչության փակնիստ, որին մասնակցել է նաև պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը որպես ԵԿՄ վարչության փոխնախագահ։ Թե օրակարգում ինչ հարցեր են եղել, հայտնի չէ։ Շանթ Նյուզի թղթակիցը հայտնել է, որ ԵԿՄ վարչության նախագահ Սասուն Միքայելյանի գլխավորությամբ հրավիրված նիստին մասնակցել են նաև Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի միջտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների նախաձեռնությամբ պետաիրավական հարցերի միջտական հանձնաժողովում քննարկվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրկում փոփոխություններ կատարելու վերաբերյալ օրինագիծը, այն վերաբերում է պետական դավաճանության և լրտեսություն իրականացրած անձանց նկատմամբ պատժամիջոցների խստացմանը։ Ըստ այդմ թշնամու կողմը անցնել է օտարերկրապետությանը կամ դրա ներկայացուցիչներին պետական գաղտնիք հայտնելը, թշնամուն օգնություն ցույց տալ և նմանատիպ այլ հանցագործություններ կատարելը օրինագիծը սահմանում է խստագույն պատիժ։ Իշխող խմբակցության և կառավարության ներկայացուցիչները չեն դժգոհել նախաձեռնությունից և հանդես են եկել առաջարկություններով։ Սահմանում է 10-ից 15 տարի ժամկետ, որը որ մենք առաջարկում ենք փոխարինել 20 տարի ժամկետով կամ ցմա ազատազրկմամբ։ Տեսեք, մենք իմի փոփոխություն ենք անում գործողում, բայց երբ որ նոր քրեական օրենսգիրքը մենք ընդունենք, ըստ էության նորից փոխելու անհրաժեշտ չէ։ Այս նախագիծը որևիցե կերպ չի խոչընդոտում այն աշխատանքներին, որոնք որ իրականացված են ընդհանուր քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու առումով։ Օրինակ 12-20 դարձնենք, հաշվի առնելով, որ եթե օրինակ կազմակերպված հանցագործություն լինի, լինեն օժանդակողներ և այլն, կազմակերպիչներ, դրտիչներ և այլն, որպես տարբերակումը պատասխանատվության հնարավորինս լայնին։ Գտնում եմ, որ խնդրի հետ կապված պետք է վերաբերմունքը լինի կոշտ, գնահատականը պետք է լինի կոշտ, գիտակցությունը բոլորի մեջ պետք է լինի հստակ, որ ներում չկա այս հարցի հետ կապված, պատիժը լինելու է չափազանց կոշտ։ Հանցագործության կատարման հանգամանքների, անձը բնութագրող հանգամանքների, ինչպես նաև պատասխանությունը պատիժը մեղմացնող ծանրացնող հանգամանքների հիման վրա է որոշվում անհատականացված պատիժը, այսինքն դատարանը պետք է հնարավորություն ունենա անհատականացված պատիժ սահմանելու առնչությամբ։ Առաջարկությունը պայմանավորված էր միայն դրանով, այսինքն ստորին շեմ սահմանելու հետ կապված պետական դավաճանության համար 15-ից 20
եւ ցմա ազատազրկումը հստակ պետք է ֆիքսենք, որ ընդունել է եւ ընկալի եւ ցմա ազատազրկումը պետք է սահմանվի պետական դավաճանության համար գույքի բռնագանձումով եւ ըստ էության նաեւ այստեղ բարոյական մասը որ պետք է հասկանանք սա խարան է ըստ էության հասարակության կողմից որ պետք է դաճվի տվյալ անձի կամ նրա հետ փող կապակցված անձանց հետ կապված եւ լրտեսության մասով 12-ից 20 ԵՍՊԱ-ի դրությամբ հանձնաժողովում մենք մեր ամփոփում որպես այդպեսին ամրագրենք ով է կողմ նախագծի ընդունմանը կվերլուծում դեմ ձեռնպատ չկա արձանագրենք միաձայն Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը պարզել է որ պաշտպանության նախարարության Կոչումով գնդապետ բարձրաստիճան պաշտոնատարանձը զինծառայողների օգտին ապօրինի գործողությունների է դիմել եւ դրանց դիմաց կաշառք է պահանջել։ Քրեական գործի նախաքնությամբ ձեռք են բերվել նույն անձի կողմից պաշտպանության նախարարության կարիքների համար տրամադրված առանձնապես խոշոր չափերի գույքի ապշտակություն կատարելու վերաբերյալ փաստական տվյալներ։ Շարունակենք թարգմանը։ Պաշտպանության նախարարության կոչումով գնդապետ բարձրաստիճան պաշտոնատար անձը ունենալով Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների նկատմամբ վերահսկողություն եւ ստուգումներ իրականացնելու գործառույթ պաշտոնից բխող հեղինակությունն ու դիրքն օգտագործելով ժամկետային զինվորական ծառայող ԴՀ-ի օգտին ակնհայտ ապօրինի գործողության այն է առանց բավարար հիմքերի նույն զորամասի մեկ այլ ստորաբաժանում տեղափոխելու համար 2020 թվականի սեպտեմբերի 13-ին վերջինիս մորից անձամբ պահանջել է խոշոր չափերի 975340 դրամին համարժեք $2000 գումարկաշարք, որից 490000 դրամը ստացել է հաջորդ օրը Հաջարաբեդ կայքի իր օկտահաշվին փոխանցման եղանակով։ Բացի այդ, նույն պաշտոնատար անձը 2020-ի սեպտեմբերի 27-ին Հայաստանում եւ Արցախում հայտարարված ռազմական դրության պարագայում հայտարարված զորահավաքի պայմաններում զորահավաքային զինվորական ծառայության զորակոչված եւ Հայաստանի տարածքում տեղակայված զորամասերից մեկում նախնական զինվորական պատրաստություն անցնող զորահավաքային զինվորական ծառայության մեջ գտնվող ԵՏ-ի օգտին ակնհայտ ապօրինի գործողության այն է առանց բավարար հիմքերի ռազմական գործողությունների կատարման վայրերում տեղակայված զորամասեր ծառայության չուղարկելու համար 2020 թվականի նոյեմբերի 7-ին միջնորդի միջոցով ԵՏ-ի ծնողներից պահանջել է առանձնապես խոշոր չափերի 1,234,350 դրամին համարժեք $2,500 գումարկաշարք։ Նշված անձի գործողությունները չեն սահմանափակվել միայն ժամկետային եւ զորահավաքային զինծառայողների օգտին գործողություններ կատարելու համար կաշարք ստանալով։ Վերջինս ՀԱ-ի օգտին գործողության այն է զինվորական հոսպիտալում աշխատանքի ընդունելու հարցն իր ծանոթ պաշտոնատար անձանց միջոցով լուծելու, ինչպես նաեւ նրանց Հայական կոչում շնորհելուն նպաստելու համար անձամբ պահանջել է առանձնապես խոշոր չափերի 1,389,850 դրամ կաշարք։ Բացի այդ, նշված անձը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանում եւ Արցախում հայտարարված ռազմական դրության պարագայում անձնական շահագրգռվածությունից ելնելով ընկերոջ խնդրանքով հոկտեմբերի 13-ին իրեն ծանոթ սպաների միջոցով կազմակերպել է Արցախում տեղակայված զորամասից զորահավաքային մի զինծառայողի վերադարձը Երևան, ապա տեղեկանալով, որ տվյալ զորամասում զինծառայողն ընդգրկվել է զորամասն ինքնակամ լքացների ցուցակում, նոյեմբերի 1-ին միջնորդել է նույն զորամասի սպաներից մեկին, որպիսի վերջինս չեղարկի զորահավաքային զինծառայողի փախուստը եւ նրան նշանակին նույն զորամասի թիկունքային համապատասխան ծառայություններում, ինչը կատարվել է։ Այնուհետև նա տեղեկանալով իր ծանոթների որդիներին պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության համապատասխան տարածքային ստորաբաժանման կողմից ուղարկված ծանուցագրի եւ դրա հիմքով նրանց զորահավաքային զինվորական ծառայության կանչելու մասին միջնորդել է համապատասխան պաշտոնատար անձանց նշված զորակոչիկներին հանել զորակոչիկների ցուցակից։ Վերնշված դեպքերի արդիվ ԱԱՑ քնչական դեպարտամենտում քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա բերման է ենթարկվել պաշտպանության նախարարության կոչումով գնդապետ բարձրաստիճան պաշտոնատար անձը, ինչպես նաև ենթադրյալ հանցագործությունների մեջ կասկածվող կամ դրա հետ առնչություն ունեցող շուրջ 1 տասնյակ անձինք, ովքեր ձերբակալվել եւ հարցաքննվել են կասկածյալի դատավարական կարգավիճակում։ Նախաքննության ընթացքում կատարված շուրջ 1 տասնյակից ավելի խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել է նաև տարբեր տեսակի ռազմամթերք, ինչպես նաև քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ նյութեր։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ հանցանք կատարած անձանց ամբողջական շրջանակը պարզելու, նրանց առարկին համարժեք քրեա իրավական գնահատական տալու ուղղությամբ։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։
Երեք Թբիլիսիում կայացած հակադրբեջանական ցույցի ժամանակ ձերբակալված բոլոր ակտիվիստները այսօր ազատ են արձակվել, իհեցնեմ ցուցարարները բողոքում էին ադրբեջանին վերացական հողեր զիջելու դեմ, թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ ցուցարարներին մեղադրանք ներկայացվել է։ Վրացական երթ ազգայնական կուսակցությունը երեք Վրաստանում միաժամանակ երկու բողոքի հակաադրբեջանական ցույց էր նախաձեռնել, մեկը Դավիթ Գարեջի այդ եկեղեցական համալիրի մոտ այդ տարածքում, իսկ մյուսը նախագահի առանձնատան մոտ։ Ցուցարարները մեղադրում էին նաև նախագահ Զուրաբիշվիլին, դրանում, որ նրա անզգույշ հայտարարությունները էլ ավելի մեծ խնդիրներ են առաջացրել և Ադրբեջանի կողմից վրացական տարածքները զավթելու այս թեմայի շուրջ։ Նրանք պահանջում էին նախագահի հետ անձնական հանդիպում, բայց քանի որ նախագահը փաստորեն մերժեց այս պահանջը, սա դրանք այստեղ տեղի ունեցավ և նրանք փորձել էին փական տեղադրել նախագահի աշխատակազմի դարպասի վրա, և բնական է արդյունքում բախումներ տեղի ունեցան ոստիկանների հետ, մի քանի հոգի ձերբակալել են, նրանց մեղադրանք է ներկայացվել վարչական խախտումների, սակայն բոլորը արդեն, ինչպես դու ասացիր, ազատ են արձակվել։ Դավիթ Գարեջի այդ վանական համալիրի տարածքում ևս միջադեպ տեղի ունեցավ, բանն այն է, որ ցուցարարները փորձում էին անօթաչու նկարահանող սարք օդ բարձրացնել, որպեսզի կարողանան տեսնել, թե ինչ է կատարվում Ադրբեջանի կողմից գրաված Բեբուրթյանի, Մատուրի և Չիչխատուրի այդ ամրոցի տարածքում, սակայն վրացի սահմանապահները թույլ չտվեցին այդ անօթաչու սարք բարձրացնել, քանի որ, ինչպես պարզաբանեցին, օրենքի համաձայն սահմանից ոչ ավելի մոտ, քան 500 մետրի վրա կարելի է տեսանակարահանման աշխատանքներ իրականացնել։ Սահմանի մոտ ձերբակալվածներ չեն եղել։ Արդյոմ, իսկ արդյոք Դավիթ Գարեջի համալիրի ճակատագրի շուրջ նոր բողոքի ալիքը կապ ունի այն քրեական գործի հետ, որը հարուցվել է Ադրբեջանին վերացական հողերի անօրինական փոխանցման փաստի կապակցությամբ? Այո, այդ փաստը բացահայտվել էր անցած տարվա ամռանը, և ոստիկանությունը, դատախազությունը պարզել էր, որ 1996 թվականին այն ժամանակ սահմանազատման աշխատանքը որոշել էր անցկացվել 38 թվականի քարտեզների հիման վրա, և այդ քարտեզի համաձայն ողջ այդ հունական այդ մատուրների այդ համալիրը եկեղեցական պատկանում էր վրացական կողմին, սակայն վրացական այդ հանձնաժողովի երկու անդամները, պետական ծառայողներ, թաքցրել էին այդ 38 թվականի սահմաններով հոտվածները և այլ ավելի նոր քարտեզ էին ներկայացրել, որը հնարավորություն տվեց ադրբեջանցիներին հավակնել այդ տարածքի մի մասի վրա։ Ենթադրվում է, որ անձնական շահագրգռություններ են ունեցել այդ երկու պաշտոնյանները, ինչի արդյունքում Վրաստանը զրկվել է ավելի քան 3,500 հեկտար տարածքից։ Պաշտոնյաները, որ այդ դրանում մեղավոր են, կասկածվում են, ձերբակալվել էին ամռանը, և նրանց համապատասխան մեղադրանք է ներկայացվել, և մի քանի օր առաջ դատախազությունը գործը հանձնել էր դատարանին, իսկ դատարանը հունվարի 28-ին որոշել էր նրանց առայժմ ազատ արձակել գրավի դիմաց, մոտ $6,000 գրավը արդեն վճարվել է և նրանք ազատվել են, և դա է պատճառը, որ բողոքի նոր ալիք է առաջացել Ադրբեջանին վրացական տարածքները հանձնելու թեմայի շուրջ։ Իսկ ինչպես են այս իրավիճակը մեկնաբանում Վրաստանի իշխանությունները, նաև վրացական եկեղեցին? Դե իշխանությունները իհարկե օգտվում են այս առիթից նախորդ իշխանավորներին մեղադրելու համար, քանի որ այդ ենթադրյալ գործարքը Ալիևի հետ տարածքի վերաբերյալ տեղի է ունեցել Սաակաշվիլի իշխանության օրոք։ Սակայն միաժամանակ նաև իշխանությունները խուսափում են Ադրբեջանի հետ հարաբերությունների բարդացումից։ Վարչապետ Գախարյան հայտարել է, որ շատ զգուշավոր պետք է լինել և չքաղաքականացնել այս հարցը, քանի որ գործ ունենք, մեջբերում եմ մեր ռազմավարական դաշնակից Ադրբեջանի հետ, որի շահերը պետք է հաշվի առնել։ Իսկ Վրաստանի վրաց ուղապար եկեղեցու պատրիարքության մամլո պատասխանատու
Անդրիա Ջարգայիձեն էլ հայտարարել է, որ այն ինչ տեղի ունեցավ արդեն բավական է, որպեսզի վրաց ադրբեջանական բանակցություններում վրացական կողմը որպես պահանջատեր հանդես գա եւ ապացուցի, որ ադրբեջանի կողմից այդ տարածքները ըստ էության անօրինական զավթված են։ Եվ այդ դեպքում նաեւ Բաքվի արձագանքը ինչպիսին է։ Բաքվում ձև են անում, որ ոչ մի արտարոց բան չեն նկատել, ընդհանրապես ձգտում են չնկատել այս տեղի ունեցածը, բայց միաժամանակ նաև սա դրանք են իրենց թույլ տալի, մասնավորապես պատասխանեցին այդ քրեական գործի հարուցմանը դեպի այդ վանական համալիր նոր ավտոճանապար կառուցելով։ Համապատասխան շինարարական աշխատանքները արդեն մեկնարկել են, 32 կիլոմետր երկարությամբ ճանապարհ են կառուցում այն դեպքում, երբ այնտեղ ոչ բնակավայր կա, ոչ էլ նման մի բան։ Իսկ մինչ այդ էլ սահմանային անցակետ են տեղադրել հենց այդ համալիրի տարածքում։ Շնորհակալություն հարցում, մեր այս թարգման համար այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։